Հունիսի 12-ին Թբիլիսի կրծանիսի փողոցում բեռնատարը կորցրել էր կառավարումը, հայտնվելով Նյու Հոսպիտալ հիվանդանոցի բակում։ Վնասել էր ևս 5 մեքենա։ Բեռնատարի վարորդը տեղում մահացել էր, ևս 1 մարդ մահացել էր հիվանդանոցում, այդպես էլ գիտակցության չկալով։ Ներքին գործերի նախարարությունը քրեական գործ է սկսել Վրաստանի քրեական օրենսգրքի 276 տրանսպորտային միջոցի շահագործման ընթացքում անվտանգության կանոնները խախտելու հոդվածով։ Հոսպիտալում ևս 3 պացիենտ կա, նրանց վիճակը կայուն է։